Բանկի գրավման ժամանակ տեղի ունենում անսպասելին սպանվում է ձեռնարկի գլխավոր կազմակերպիչը եւ ոգին Բաբկեն Սյունին, Պետրոս Փարյանը։ Եվ նրա սպանությունը էապես փոխում է Արմեն Գարոյի կարգավիճակը։ Մարդ, որը սկզբում ճիշտ է բանկի այսպես գրավման կարևոր դեմքերից մեկն է, բայց գլխավորը չէ, հանգամանքների բերումով ստեղծված իրավիճակի պայմաններում ստիպված է լինում իր վրա վերցնել գործի ամբողջ պատասխանատվությունը եւ ղեկավարությունը։ Եվ կարողանում է բանկը գրավողներին հանդարտեցնել, կազմակերպել նրանց կողմից բանկից դուրս գտնվող ոստիկաններին, թուրքական ուժերի դեմ դիմադրության կազմակերպումը, նաև պաշտոնյաներին, բանկում գտնվող պաշտոնյաներին եւ այնտեղ այցելուներին, որոնք պատանդ էին մնացել, հավաքել տարբեր սենյակներում, ապահովել նրանց անվտանգությունը եւ ամենագլխավորը, որ նա կատարում է, սա շատ հետաքրքիր բան է, Արմեն Գարոն ի սկզբանե փորձում է բացառել բանկում գտնվող հսկայական միջոցների կանխիկ դրամի թեկուզ մեկ այսպես լումայի վերցնելը բանկը գրավողների կողմից։ Այսպես ասեմ, սա հետագային այն դեպքներ, որ շատ մեծ տպավորություն է թողել եւ ժամանակին արդեն դեպքերի շատ թարմ տպավորության տակ միջազգային մամուլը արձանագրում է այդ փաստը, որ բանկը գրավողները ոչ թե սովորական ավազակներ էին, այլ գաղափարական երիտասարդներ էին, որոնք այն գրավել էին իրենց ժողովրդին խնդրին մի դրական լուծում տալու համար։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։